Սափերնու ծիծաղն այստեղ պարտադիր է Արցախցի Տիգրանի ու Մարկի ծնունդն է։ Պատերազմից փախած փոքրիկների հիշողությունից կրակոցները ջնջել է պետք։ Արտյոմիկ նորինակ սկսել է վատ քնել, գորիկն այնքան է չարացել, հյուրանոցում նրան Իսկանդեր են ասում։ Նրանց այս օրերին նաև 911-ն է փուչիկներով հյուր գալիս։ Հոգեբանն ասում է մեծից փոքր բոլորի հետ պետք է խոսել, խոսացնել։ 4-5 տարեկան երեխայի հետ կարելի պատերազմից խոսել։ Պարզ լեզվով, ինչքան որ դա հնարավոր է, բացատրել ինչը կատարվում։ Այնի հոգեբանական խմբերն արդեն 110-ից ավելի հանդիպում են ունեցել։ Երևանում թե մարզերում Արցախցի հյուրերին այցելում են հատուկ կահավորված մեքենայով տեղում ստրեսից հանող սեանսեր անցկացնում։ Լուսադիոդային հատուկ ակնոցներ են, որոնք տեսողական ընկալիչների միջոցով մեզ փորձում են հանգստության բերել։ Հագնում ենք ակնոցները, հատուկ ընտրված ռելաքսացիոն երաժշտության միջոցով իրեն հանգստացնում ենք։ Բասկաթորը մկաներն է թուլացնում, երաժշտությունը նյարդերը աշխատում են մարդու բոլոր զգայարանների վրա, հանգստացող վիդեոներ ցույց տալիս։ Տեսահոլովակներ են, հատկանության պատկերներ կենդանների, նույնպես բաժանում է երկու մասի, առուգացնող, այսինքն աշխատունակությունն է բարձրացնում և ռելաքսացիա։ Աուդիո-վիզուալ համակարգերի և լուսադիոդային լամպերի հետ միասին լարված ջղաձգված անձանց փորձում են հանգստացնել մինչև իսկ հոտառության միջոցով։ Եթերային յուղը լցվում է համապատասխան տարայի վրա, գոլորշի ասնող առողջանալու միջոցով գոլորշի անում է օդ։ Նրանք, ովքեր ունեն հոգեբանի կարիք, կարող են զանգել Այնի խմբերին։ Այս փուլում նաև կամավորների են ներգրավել, որպեսզի կարողանան առանց շտապել ու զբաղվեն ծանր դեպքերով, ասում է բաժնի ղեկավարը։ Օրեր են լինում, որ օրվա ընթացքում 5 ընտանիքի ընթացքում և համապատասխան հոգեբանական աջակցություն ցուցաբերում։ Հոգեբաններին այստեղ հյուրանոցատիրոջ նախաձեռնությամբ նաև շոու բիզնեսի ներկայացուցիչներն էին միացել։ Ֆոսֆորիկն ու իր ընկեր կանաչ մարդը երեխաներին ակտիվ խաղեր խաղացրին, պարեցրին։ Ինչ ծաղրածու չկարողանա նաև մեծահասակներին լիցքաթափել։ Աջի տատո լոց ես։ Հոբելյարները նաև նվեր ստացան, ամենամեծ մաղթանքը խաղաղություններ, Տիգրանը դարձավ 12, Մարկը 7 տարեկան, Մոմո փչելու երազանքը Արցախից մտքներում է։ Ինչ ես ուզում, որ լինի։ Կռիվը բացվում։ Պատերազմավոր։ Հերմինե Բաղդասարյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։